Հարգելի գործընկերներ, հայրենակիցներ, լրագրողներ, 2022 թվականի դեկտեմբեր ամսից Արցախում ստեղծված իրավիճակի մասին շատ ենք խոսել, այսօր այդ մասին ևս կանդրադառնանք հարցերին պատասխանելիս, ես հիմա ուզում եմ մի փոքր էքսկուրս անել եւ ներկայացնել այն ինչ տեղի ունեցավ 2022 թվականի նոյեմբեր ամսից սկսած, ինչպիսի արարքներ եւ կատարվեցին Ադրբեջանի կողմից եւ ինչ իրադարձություններ տեղի ունեցան, ինչպես միջազգային հանրությունը մասնակից է դարձավ այդ իրադարձությունների եւ արարքների, ինչպես մեր կողմից բազմիցս ներկայացվեցին իրերի իրական գնահատականները, բայց դրանք մնացին անարձագանք եւ առանց անհրաժեշտ ուշադրության։ Դեռևս 2022 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին Ադրբեջանը շրջանառության մեջ դրեց մի թեզ, համաձայն որի իբր Արցախում հանքեր են օգտագործում, շահագործում, որի հետևանքով շրջակա միջավայրին վնաս է հասցվում։ Ռուս խաղաղապահներին ներկայացվեց մասնավորապես Կաշենի հանք այցելելու և ստուգումներ կատարելու պահանջ, որը փոխանցվեց մեզ։ Հաշվի առնելով հարցի բնապահպանական կողմը, մենք հավաստիացրինք, որ նման որևէ խնդիր չկա, և եթե բնապահպանական խնդիր լիներ, այն առաջինը կվնասեր մեզ, մեր ժողովրդին, իսկ մենք նման բան թույլ չենք տա։ Ավելին, մենք հավաստիացրինք, որ հանքի գործունեությունը իրականացվում է։ Դրանից հետո 2022 թվականի դեկտեմբերի 3-ին ադրբեջանական էկոակտիվիստ ներկայացուող մի խումբ անձինք Շուշի քաղաքի մոտակայքում փակեցին Ստեփանակերտ Գորիս ճանապարհը և ռուս խաղաղապահներին կրկին ներկայացրին Կաշենի հանք այցելելու պահանջ։ Խաղաղապահները խոստացան հարցը քննարկել եւ այն ներկայացրին մեզ։ Քննարկումներից հետո որոշվեց, որ ռուս խաղաղապահների ու արցախյան կողմի ներկայացուցիչների մասնակցությամբ կարող է կազմակերպվել մեկանգամյա այց Կաշենի հանքավայր, մասնավորապես Պոչամբարի հատված, որը թույլ կտար բոլորին համոզվելու, որ այն որևէ վտանգ չի ներկայացնում։ Թվում էր, թե դա պետք է բավարար լիներ եւ կարծես արդեն ընդհանուր հայտարարի էին եկել, բայց հանկարծ պարզվեց, որ ոչ, դա բավարար չէ։ Երկարատև հետազոտություններ պետք է կատարվեն։ Իսկ այդ պահանջին հաջորդեց դեկտեմբերի 12-ը, երբ ադրբեջանական կողմը Շուշիի հատվածում փակեց Ստեփանակերտ Գորիս ճանապարհը։ Մեզ համար, ինչպես մինչ այդ, այդպես էլ դրանից հետո պարզ էր, որ Ադրբեջանի իրական նպատակը Արցախը Հայաստանի հետ կապող ճանապարհը փակելն էր, որի համար ընդամենը պատրվակներ էին անհրաժեշտ։ Դեկտեմբերի 12-ից սկսվեց Արցախի մեկուսացման էկոարշավը։ Մենք բազմաթիվ փաստեր ենք հավաքագրել ու հիմնավորապես ներկայացրել, որ ճանապարհը արգելափակած անձինք բնապահպանական հարցերի հետ որևէ առնչություն չունեն, ճանապարհը փակել են Ադրբեջանի պետական համակարգում աշխատող, պետական բյուջեից ֆինանսավորվող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, Ադրբեջանի քաղաքացիները չեն կարող առանց պետական աջակցության հասնել Շուշի, մինչդեռ Ադրբեջանը միջազգային հանրությանը ներկայացնում էր, որ դե բնապահպաններ են, մտահոգված են բնապահպանական վիճակով, այդ պատճառով փակել են ճանապարհը։ Ճանապարհը փակելուց հետո մենք նորից ենք վերահաստատել, որ խաղաղապահների միջնորդությամբ ու մասնակցությամբ կարող ենք կազմակերպել այցելություն Կաշենի հանքավայր, սակայն դրան զուգահեռ պետք է երաշխիքներ, որ ճանապարհը կբացվի։ Օրինակ, դա կարելի էր անել զուգահեռաբար, սակայն այդպես էլ նման երաշխիքներ չեն տրվել ու իրականում Ադրբեջանին պետք էլ չէր, քանի որ այն նպատակը, որը հետապնդվում էր, ճանապարհի փակումը, արդեն արված էր։ Թեև այդ իրավիճակի հետ գազամատակարարումը կամ էներգամատակարարումը որևէ առնչություն չուներ, այդուհանդերձ Ադրբեջանը դադարեցրեց Հայաստանից Արցախ գազի ու էլեկտրաէներգիայի մատակարարումը։ Երկու դեպքում էլ ընդհատումը տեղի ունեցավ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքում, որտեղ արցախյան կողմը հասանելիություն չուներ։ Մի քանի անգամ միջազգային հորդորներից հետո Ադրբեջանը վերականգնել էր գազի մատակարարումը, իսկ այն պահից սկսած, երբ Հաագայի դատարանը նշեց, որ բավարար ապացույցներ չեն ներկայացվել գազի ու էլեկտրաէներգիայի մատակարարման դադարեցումը Ադրբեջանի գործողությունների հետևանք լինելը հավաստելու համար, Ադրբեջանը դրանով ոգևորվեց և վերջնականապես զրկեց Արցախին գազից ու ՀՀ-ից ստացվող էլեկտրաէներգիայից։ Այդ ողջ ընթացքում մենք բոլորին ներկայացնում ենք, որ այս ամենը ընդամենը պատրվակ է, Ադրբեջանի իրական նպատակը Արցախի ժողովրդին մեկուսացնելն ու Հայաստանի հետ կապից զրկելն է, սակայն շուրջ բոլորը քար լռություն էր։ Որոշակի ժամանակ ճանապարհը փակ պահելը հանգեցրեց նրան, որ դադարեցվեց Կաշենի հանքավայրի գործունեությունը, հանքանյութի արտահանումը։ Այդ ամենը պարզ էր, այդ մասին նույնիսկ հայտարարություն արվեց, կազմակերպությունը շեշտեց, որ դադարեցնում է գործունեությունը, միջազգային փորձագետներին ընձեռելով բնապահպանական բոլոր ուղղությունները հետազոտելու հնարավորություն։ Թվում էր, թե ադրբեջանական կողմի համար իրավիճակը հանգուցալուծված է, ճանապարհը այլևս փակ պահելու անհրաժեշտություն չկա, այն նպատակը, որը իբրև հետապնդվում էր, այլևս իրագործված է։
Բայց իրականում ոչ։ Ադրբեջանը անմիջապես առաջ քաշեց Արցախը Հայաստանին կապող ճանապարհին սքաներ սարքի տեղադրման հարցը։ Այս անգամ արդեն պատճառաբանելով, որ իբր Հայաստանից Արցախ զենք է տեղափոխվում։ Դա կանխելու համար պետք է սքաներ տեղադրել։ Թեև դա նախատեսված չէր Երակողմ հայտարարությամբ եւ Արցախը Հայաստանին կապող ճանապարհը պետք է գտնվեր բացառապես ռուս խաղաղապահների վերահսկողության տակ, իսկ երաշխիքը, որ կողմերը չեն կատարում Երակողմ հայտարարությամբ արգելված որևէ գործողություն, նույնպես պետք է լիներ ռուս խաղաղապահները, այդուհանդերձ իրավիճակը հասավ մի կետի, երբ որպեսզի հավաստի լիներ եւ մեր պնդումները հավաստի ընդունվեին, որ Հայաստանից Արցախ զենք չի բերվում, նաեւ այսպես ասած հնարավոր ճանաչվեց նաև ճանապարհի սքաներ սարքով վերահսկելը։ Թվում էր, թե իրավիճակը մոտ է հանգուցալուծման, այլևս խնդիրներ չկան, սակայն Ադրբեջանը հայտարարեց, որ սքաներ սարքը պետք է գործի ոչ թե խաղաղապահների, այլ ադրբեջանցիների կողմից, կառավարվելով որոշակի հրավորությամբ տեղադրված խցիկում ծառայություն իրականացնողների միջոցով։ Հետո տեղադրվեց անցակետ, սքաներ սարք, սկսվեցին Կարմիր խաչի ու ռուս խաղաղապահների միջոցով իրականացող բեռնափոխադրումների ստուգումներ, քաղաքացական անձանց ստուգումներ, հետո հասկացան, որ սքաներ սարքը թեև տեղադրել, բայց նույնիսկ չեն էլ միացրել, հետո հանեցին սքաներ սարքը։ Բնապահպանական խնդիրների պատրվակով սկսված եւ յուրաքանչյուր 10 օրը մեկ տրանսֆորմացիայի ենթարկվող քաղաքականությունը իրականում իր անհրաժեշտ արդյունքը չէր տալիս։ Արցախի ժողովուրդը չէր կոտրվում, օգնություն չէր մուրում եւ համբերատար հետեւում էր, թե երբ խելքի կգա միջազգային հանրությունը եւ ի վերջո աչքերը կբացի ու կտեսնի այն իրականը, ինչ կատարվում է։ Բայց քանի որ դա վտանգավոր էր Ադրբեջանի համար, ցակեց հնարավորինս արագ Արցախի ժողովրդին բանակցային սեղանի շուրջ տեղափոխելու եւ իրենց պայմանները արագ թելադրելու եւ պարտադրելու կարիք։ Դե սրանից լավ իրավիճակ չէր կարող լինել։ Տևական շրջափակում, հանրության տրամադրությունների անկում, դժվարություններ, խնդիրներ, մտահոգություններ, իսկ ժամանակն էր զիջումներ պարտադրելու։ Ու անմիջապես սկսվեցին հանդիպումների հրավերներ, վերաինտեգրման մասին հայտարարություններ, Բաքու այցելելու մասին հրավեր, նախազգուշացումներ, սպառնալիքներ։ Այս ամենին զուգահեռ շփման գծի ողջ երկանքով անընդհատ ստանում էին կրակոցներ, գյուղատնտեսական աշխատանքների խափանումներ, դաշտում աշխատող գյուղացիներին թիրախավորելու դեպքեր, գյուղտեխնիկան շարքից հանելու դեպքեր, ոստիկանության ծառայողների սպանության եւ սպանության փորձի դեպքեր, մեր ժողովրդի կյանքի իրավունքն ապահովող անձանց վիրավորելու եւ սպանության դեպքեր։ Բայց սա դեռ վերջը չէ։ Այս ամենը քիչ էր անհրաժեշտ էր ամբողջական մեկուսացում։ Պետք էր զրկել Արցախի ժողովրդին սննդից, դեղորակից, բուժում ստանալու հնարավորությունից, կենսագործունեության տարրական պայմաններից։ Այդ նպատակով հունիսի 15-ին դադարեցվեցին նաև Հայաստանից Արցախ բերվող հումանիտար բեռնափոխադրումները։ Հիմա էլ նոր թեզ առաջ եկավ, Կարմիր խաչը եւ ռուս խաղաղապահները կարող են հումանիտար բեռ տանել Արցախ, ոչ թե Հայաստանից, այլ Ադրբեջանից։ Բարեբախտաբար տևական ժամանակ անց Կարմիր խաչին հաջողվել է վերականգնել հիվանդներին Հայաստանի Հանրապետության բուժ հաստատություններ տեղափոխելու եւ դեղորայք բերելու իր գործառույթը։ Ու այս ամենից հետո դեռևս կան մարդիկ, ովքեր կարծում են, որ գոյություն ունի Արցախի ժողովրդի երաշխավորված անվտանգություն, Արցախի ժողովրդի իրավունքների երաշխավորված պաշտպանություն։ Այո, 2020 թվականի 44-օրյա պատերազմի օրերից սկսած քաղաքացական անձանց սպանություններից ու խոշտանգման, գլխատման, անդամահատման դեպքերից սկսած Արցախի ժողովրդին գերեվարելու, շրջափակման մեջ վերցնելու, սովահարության ենթարկելու գործողություններով ավարտված այս ամենը մեր ժողովրդի անվտանգության ու իրավունքների պաշտպանության փայլուն երաշխիքներ են։ Այս ամենը չտեսնելու տալով առաջին իսկ օրվանից մեր կողմից ներկայացվող ադրբեջանական գործողությունների, մեր կողմից բարձրաձայնվող իրավական նպատակներն ու ծրագրերը անտեսելով ու իրադարձությունների մեր մեկնաբանությունների վրա աչք փակելով, միջազգային հանրությունը լուրջ մասնակիցն է Արցախի բազմաչարչար ժողովրդի հետ այսօր կատարվող աներևակայելի ոչիրին։ Միջազգային հանրությունն անգամ տեր չկանգնեց Հաագայի դատարանի որոշման կատարմանը, մի դատարանի, որի ընդունած որոշումը պետք է դիտարկվեր ու ընդունվեր որպես քաղաքակիրթ հավաքական աշխարհի միաձայն ու աներկբա որոշում, որի չկատարումը պետք է կարմիր լույսի պես հիմա վարվեր բոլոր պետություններում։ Բայց նույնիսկ այս ամենից հետո դեռևս ուշ չէ։ Խնդրում ենք գոնե հիմա լսել այս իրադարձությունների կիզակետում գտնվող մարդկանց, մեզանից շատ որևէ մեկը այս տարածաշրջանում խաղաղություն չի ուզում։ Աջակցեք տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատմանը, բայց գիտակցեք, որ ոչ մի խաղաղություն չի կարող ձեռք բերվել ցեղասպանության Արցախի ժողովրդին էթնիկ զտման գնով։ Ինչ ունենք հիմա Արցախի ներքին կյանքում։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ից սկսած մինչև ընթացիկ տարվա հունիսի 15-ը Արցախ մտել էր չնչին քանակի սնունդ, որը ընդամենը բավարարել էր բնակչության նվազագույն կարիքները։
Բնականաբար այդ ամենին զուգահեռ էականորեն կրճատվել էին նաև մեր ներքին ռեսուրսները։ Հունիսի 15-ից հետո Արցախն ամբողջությամբ ապրում է իր ներքին ռեսուրսներով, ինքնաբավության բավարար մակարդակ ունեցող երկրի համար, երբ Արցախն ապրում էր Հայաստանի հետ անխզելի կապի միջոցով, նման պայմանները աննկարագրելի ծանր են։ Ավելի քան 20 օր է արցախցիները, մեր երեխաները, տարեցները, հեղինները զրկված են անհրաժեշտ քանակի միրգ ու բանջարեղեն օգտագործելու հնարավորությունից։ Բացակայում են տարական հիգիենայի պարագաները։ Մարդիկ զրկված են հիվանդին հիվանդանոց տեղափոխելու հնարավորությունից։ Առաջին անհրաժեշտության պարագաները մի կերպ փորձ է արվում հավասարաչափ բաշխել ու հասցնել բնակիչներին։ Շրջաններում ապրող մեր քաղաքացիներն ամբողջությամբ կտրված են մայրաքաղաքից ու Ստեփանակերտի բուժհաստատություններ դիմելու հնարավորությունից։ Գյուղատնտեսությամբ զբաղվող մարդիկ կանգնած են լրջագույն խնդիրների առաջ։ Հայաստանից էլեկտրաէներգիայի ու գազի մատակարարումը դադարեցված լինելու պայմաններում մարդիկ ընդամենը մի քանի ժամ են ստանում էլեկտրաէներգիա։ Այս ամենը մարդու իրավունքների ոչ թե խախտում, այլ ոչնչացում է, եւ ոչ ոք թող չմտածի, որ այս իրավիճակի հանդուրժումը բացասական հետևանք չի ունենալու մնացած հավաքական աշխարի վրա։ Շնորհակալ եմ։